կարմրակը եկեղեցու ամենամոտիկ եկեղեցու խցից, խի ամենամոտիկ եկեղեցու, չգիտեմ, գիտեք, չգիտեք, Աղբյուր Սերոպի գլուխը Եղիշե Չիլինգարյանը Բաղեշի թեմի առաջնորդը գիշերվա ժամը 3-ին թաղելա արևելյան գմբետների դիմացի թթենիների տակ ժողովրդի աչքից անտես, մենք չենք կարա ոսկորներին կպչենք, իրավունք էլ չունենք ոսկորներին կպչենք, հիմա եկեղեցին պղծված, քանդված գոմբան, ուղղակի ամենամոտի եկեղեցու խցից մի բուր հող ենք վերցրել, կադրերը լրիվ կա, այս մի տարի ու կեսապը դտվում ա կադրերը, այսօր ուզում էինք մեծ շուքով սիրուն տանենք, Սոսե Մայրիկին խառնենք, ընդհանուր գերեզման լինի, մարդկերանց հոգին վերջին հաշվով մի տեղ միավորենք, մի տեղ ընել ֆիդայինի բախտ, ոնց սկսած մեր Արաբոյից, Աղբյուր Սերոպից, Անդրանիկից, Գևորգ Չաուշից, Մախլուտոից, Սպաղանած Մակարից, Գալեից, մնացած, երկած մեր Մոնթեններով, Մովսես Գյորգիսյաններով, լրիվ հիմա այսօր մեր ստեղի տղերանցով բոլորով ֆիդայինի բախտ, չեղավ, չգիտեմ ինչու, ես որևէ մեկի փնովելու չունեմ, ուղղակի մենակ ճարտարապետին մեծ սիրով կհղեմ, որ ճարտարապետ ջան, կապչուն ինչքան գծագիր է սարել, մի քիչ մտածի մարդկերանց հետ խոսալու ձև ունեցի, հետո իմացի ում հետ ես խոսում, լա իմացի հազար մարդում որ կանգնացել ենք, դու իրավունք ունես իմ հետ խոսաս, ես դուր կտաս ես որպես մարդ իմ հետ խոսաս, թե չէ, ու նորեն մնացած քո մասնագիտական, ես չեմ ասում լրիվ ճիշտ է, կարող ա մեր վարպետը հեսա կասի, կարծեք այնտեղ, կարող ա մի բան մի քիչ ուզեցել ավելի խորը հոգին դնի, վերջին հաշրով Աղբյուր Սերոպի Սոսե Մայրիկին ա վերաբերվում, հիմա մի քիչ կարող ա բանա ստացվել, ավելին հենց հայրենասիրական ա ստացվել, կարելի էր սենց բանի մեջ դնել մեզ, ինչի իմար, մեկ էլ ասել կասեին դրեք, էն պայմանով որ մի ամիս հետո, 10 օր հետո, 5 ժամ հետո քանդելու եք, տանեք ես մասը փոխեք բերեք դնեք, եկան անողը հաստատ է դիկաներ, ընդեղ ոչ մեկ իմ 10% կան հայրենասեր չլեն, իմ խոսքը խոսքա, ասեի 5 օրից տանեմ փոխեք, տանեիք փոխեիք բերի, հիմա ես ո՞նց եմ նայելու, ես ձեզ ասնեմ ես կյանքում բողոքած չկամ, այդքան նեղ ապրել եմ բողոքած չկամ, հիմա բա բողոքավորի կեցված կա, ինչի իմար, չի, ֆիդայինի բախտ է. Ես այդ նշանը համարում եմ, որ դա մերն է, արիական նշանն է, երբ որ այդ խորհուրդը հանում ենք մեր մեջից, մեր զինվորը վատակառվում է, եթե գերմանացիները իչարն են օգտագործել, դա չի նշանակում, որ մենք մեր ունեցածից պետք է հարազարվենք։ Ձեզ նախապես ասել էին, որ տենց խաչ պիտի լինի, դուք էքսիզը ներկայացրել էիք, թե սա ձեր այնպես իմպրովիզնա։ Ինչ Սերյոնը ասեց, ես բաննապետ, ես սա եմ մտածել ու գտնում եմ, որ ճիշտ եմ մտածել։ Համաձայնեցրել էիք պատվիրատուի հետ։ Իմ պատվիրատուն եղել է Սերյոնը, Չիլինգարը, ես էլ սենց եմ մտածել ու մի քիչ էլ մտածել եմ, որ այդ խաչքարի հետ ներդաշնակություն ունեմ, այսինքն խոսան իրարից, փորձել ենք շնչառություն տան, եթե ասլանը, այսինքն առյուծը թուրքերեն ասլանը նշանակում, մեծացել ա ու մեծամտացել ու կարա չարախոսի, թող չարախոսի, դա ինչ չի անհանգստացնում, պրոֆեսիոնալ առումով էլ են ճիշտ մոտեցել, հոգեբանական առումով էլ են ճիշտ մոտեցել, պրոբլեմ չկա այդտեղ ընդհանրապես, սա մի հատ ցույց տալով կներկայացնեք կոնկրետ ինչի մասին է խոսքը, ինչի համար արգելվել է։ Տիգրան մետրի ճակի աստղնը ու թանկյուն, որից ծնվում այս թուրը, այս սոսեին նա ծաղկող բանով, իսկ ընդեղ կարծագնային զգացողությամբ, որից առաջանում է պտուղը, այսինքն մենք ենք, և այս արիական նշանը, այս սուրը սենց գալիս է արիական նշանով, ես ազատամարտիկ եմ ու շատ լավ գիտեմ, թե արիական հոգեբանությունը ինչքան մեզ նշանակություն ա ունեցել կռիվների ժամանակ մեր ոգեղեն դաշտում, ըստեղից գալիս է ճախրանքի խորհուրդը, որովհետև ամեն ժողովածին է ես տեսնում եմ ճախրող ինչ-որ մի անհատի, սա էլ սուրբ հոգու գալուստն է, որը օրհնության նման գալիս է իր սուրբ հոգու թելադրանքով այդ ամեն ինչի նկատմամբ, սա շանթն է կայճակ թուրքեցակի հասկացողության իմաստով,
ուրիշ ստեղ ոչ ավել բանը արվել, ոչ էլ անընդունելի բանը արվել։ Իսկ ինչ հիմնավորմամբ է արգելվել, կոնկրետ կնշեք, ինչ հիմնավորմամբ է արգելվել։ Ճարտարապետին դուր չի եկել։ Այսինքն ինչ դուր չի եկել, ինչն է ասել, օրինակ ինչ իրան պետք է եղել, որ այս քարը ասենց դրվի առանց այս բաների։ Այսինքն ասել են, որ որևէ նախ չպետքա լիներ, բացի նկարից։ Բան չի խոսացել։ Հա։ Սերյանի հետ են խոսացել, Սերյանն էլ ներկայացրել։ Ինձ ասացին ճարտարապետ է կապնվել, ես իր հետ կապնվելու չունեմ։ Այսինքն Արտուր Մեսյանի հետ։ Հա։ Արտուր Մեսյանի հետ։ Չէ, Արտուր Մեսյանը կապ չունի, Ասլանը, Եռաբլուրի ճարտարապետ։ Արայք։ Ջեր քարապից արծիվ թռավ ու խառնվեց ամպերին։ Ճախրեց վստահ հետո իջավ սեկ մարդակատարին, ծառուցահիկ քարապուծով իրար սիրող ձեն տվին, ընդունեցին քաջ հերոսին անմասերով աղբյուրին։ Ինչքան կարոտ կար աչքերում, ինչքան վրեժ ու ցասում, ինչքան կարոտ մուշին, վանին, ուսասունին, սիրասում, Ալաշկերտին, Էրզրումին, Կիլիկիային միջնարդում, ոտնահետ կտ ամեն տեղ է, ամեն տեղ են սպասում։